երկրի եղանակն է եթերում, բարև ձեզ։ Մեր երկրում ապրիլի 21-ին շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը կնվազի 4-6 աստիճանով։ Շիրակում և Կոտայքում 10-15 աստիճան տաքություն է կանխատեսվել։ Գեղարքունիքում ջերմաստիճանը կտատանվի 10-13 աստիճանի միջակայքում։ Լոռիում և Տավուշում անձրևային եղանակը կպահպանվի, սպասվում է 14-18 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային և նախալեռնային շրջաններում անձրև և ամպրոպ է կանխատեսվել, 10-15 աստիճան տաք կլինի։ Արարատում և Արմավիրում ևս անձրևային եղանակ է, կդիտվի 18-21 աստիճան տաքություն։ Վայոցձորի լեռներում և Սյունիքի նախալեռներում ջերմաստիճանը կտատանվի 8-13 աստիճանի միջակայքում։ Իսկ Վայոցձորի նախալեռներում և Սյունիքի հովիտներում սպասվում է 16-22 աստիճան տաքություն։ Արցախում ևս անձրև և ամպրոպ է կանխատեսվել, 19-23 աստիճան տաք կլինի։ Երևանում ապրիլի 21-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, գիշերը կանխատեսվել է 10-12, ցերեկը 17-19, երեկոյան 12-14 աստիճան տաքություն։ Եղանակից այսքանը, այժմ ծանոթանանք այլ լուրերի։ Քարանձավում 500 օր ապրելուց հետո իսպանացի մարզիկը վերջապես դուրս է եկել այնտեղից։ 50-ամյա մարզիկը մոտ 1.5 տարի ապրել է Գրանադայի սահմաններից դուրս գտնվող 70 մետր խորությամբ քարանձավում։ Մարզիկի համար իրականություն վերադառնալը գուցե շոկային լինի, քանի որ բաց է թողել վերջին տարիների մի շարք իրադարձություններ, ինչպիսիք են ռուս-ուկրաինական պատերազմը, Եվրոպայում թանկացումների հետևանքով առաջացած ճգնաժամը կամ էլ Մեծ Բրիտանիայի թագուհու մահը։ Իսպանիայի ափերի մոտ սկսվել է Ջեֆ Բեզոսի 500 միլիոն դոլար արժողությամբ նոր զբոսանավի փորձարկումները։ Նախկինում Y721 անունով հայտնի նավը այժմ գրանցված է Կորու անունով։ Այն ունի 127 մետր երկարություն և համարվում է աշխարի ամենամեծ արագաստանավը։ Փորձարկումը բարեհաջող անցնելուց հետո այն դուրս կգա բաց ծով։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք վաղը։